Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մի շարք պաշտոնատար անձանց նկատմամբ իրականացված գաղտնիք քնչական համալիր գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ ՎՄ-ն, զբաղեցնելով Պաշտպանության նախարարության իրային բազայի Էն զորամասի հրամանատարի պաշտոնը, Մասիսի Գարուն Կարիֆաբրիկա ընկերության տնօրեն ՎԵ օգտին ապօրինի գործողություններ եւ հովանավորչություն կատարելու համար կաշառք տալուն եւ ստանալուն օժանդակող երկու անձանց միջոցով ՎԵ-ից պահանջել է ընդհանուր 19 միլիոն 500 հազար դրամ կաշառք, որի մի մասը ստացել է։ Այսպես 2023 թվականի մարտի 24-ին տեղի ունեցած Պաշտպանության նախարարությանը ներքնազգեստ մատակարարելու գնման ընթացակարգում Մասիսի Գարուն Կարիֆաբրիկա ընկերությունը ճանաչվել է ընտրված մասնակից։ Այնուհետև հիշյալ ընթացակարգով նախատեսված շուրջ 70 000 չափականակով տեխնիկական բնութագրին չհամապատասխանող, այն է 280 գրամի փոխարեն 250 գրամ զանգվածով կտորից եւ միայն փոքր չափերով ներքնազգեստների անխոչնդոտ մատակարարումն ապահովելու նպատակով Պաշտպանության նախարարության իրային բազայի զորամասի հրամանատար ՎՄ-ն, նույն բազայի պահեստապետ ՎՄ-ի միջոցով վերնշված ընկերության տնօրեն ՎԵ-ից պահանջել է առանձնապես խոշոր չափերով 12 միլիոն դրամ կաշառք։ Նախաքննությամբ փաստական տվյալներ են ձեռքբերվել նաև այն մասին, որ Պաշտպանության նախարարության վերնշված պաշտոնատար անձը 2022 թվականի ընթացքում ևս նույն ընկերության տնօրենից պահանջել է առանձնապես խոշոր չափերով կաշառք։ Այսպես պարզվել է, որ նշված ժամանակահատվածում Մասիսի Գարուն Կարիֆաբրիկա ընկերությունը դարձյալ մասնակցել է Պաշտպանության նախարարության կողմից իրականացված զինվորական վերարկուների եւ ներքնակների գնումների ընթացակարգերին ու ճանաչվել ընտրված մասնակից, որից հետո ընկերության տնօրեն ՎԵ-ն պայմանավորվածություն է ձեռքբերել Պաշտպանության նախարարության պաշտոնատար անձ ՎՄ-ի հետ տեխնիկական բնութագրերին չհամապատասխանող ապրանքները պատվիրատուի կողմից անխոչնդոտ ընդունելու վերաբերյալ, պարտավորվելով նշված ապօրինի գործողության եւ հովանավորչության համար վերջինիս տալ 6 միլիոն 500 հազար դրամ կաշառք։ Պայմանավորվածության համաձայն ՎԵ-ն մինչև 2023 թվականի ապրիլն ընկած ժամանակահատվածում վերնշված ընկերության աշխատակից ՌՎ-ի օժանդակությամբ եւ պաշտպանության նախարարության իրային բազայի պահեստապետ ՎՄ-ի միջոցով, ինչպես նաև անձամբ պայմանավորված կաշառքի գումարը մաս-մաս փոխանցել է Պաշտպանության նախարարության պաշտոնյային։ Բացի այդ, պարզվել է, որ 2023 թվականի ընթացքում Մասիսի Գարուն Կարիֆաբրիկա ընկերությունն ընտրված մասնակից է ճանաչվել նաև Պաշտպանության նախարարության կարիքների համար հայտարարված կանացի կոշիկներ մատակարարելու գնման ընթացակարգում։ Արդյունքում սահմանված տեխնիկական բնութագրին չհամապատասխանող կոշիկներն անխոչնդոտ ընդունելու համար Պաշտպանության նախարարության պաշտոնյան ընկերության տնօրենից պահանջել եւ ՌՎ-ի ու ՎՄ-ի միջոցով ստացել է 1 միլիոն դրամ կաշառք։ 2023 թվականի հուլիսի 13-ին Հակակոռուպցիոն կոմիտեի եւ Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության ծառայողների կողմից իրականացված համատեղ գործողությունների արդյունքում զորամասի հրամանատար ՎՄ-ն եւ վերնշված մյուս անձին ձերբակալվել ու ներկայացվել են Հակակոռուպցիոն կոմիտե։ Նույն օրը նրանց մեղադրանքներ են ներկայացվել համապատասխանաբար առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու, տալու, ինչպես նաև կաշառք տալուն եւ ստանալուն օժանդակելու համար։ Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչի կողմից միջնորդություններ են ներկայացվել դատարան, Պաշտպանության նախարարության իրային բազայի զորամասի հրամանատար ՎՄ-ի, պահեստապետ ՎՄ-ի եւ Մասիսի Գարուն Կարիֆաբրիկա ընկերության տնօրենի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու համար, որոնք բավարարվել են։ Նախաքնությունը շարունակվում է։ Ծանուցում. Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։